Մոլորիս հայտի է վշնչառական վարակները կամ ՍՇՀ-ները, այսպես տարածված ժողովրդի մեջ դրանք հիմնականում հարուցվում են վիրուսներով, բայց միկոպլազման առաջացնելով շնչառական հիվանդություն դասվում է բակտերիալ վարակների շարքին և բոլորիս հայտնի է որպես ատիպիկ թոքաբորբեր առաջացնող հարուցիչ։ Հաճախ հանդիպում է երեխաների շրջանում, քանի որ երեխաները ավելի շատ են գտնվում իրար մոտ, մանկապարտեզներում, կոլեկտիվներում և հետևաբար միկոպլազմանը լինելով օդակաթիլային ճանապարհով տարածվող վարակ ավելի շատ հանդիպում է երեխաների մոտ, ոչ մեծահասակների, չնայած որ կարող է լինել նաև մեծահասակների մոտ։ Հիմնական նշանը հազն է միկոպլազմոզի դեպքում, որ կարելի ասել որոշակի տարբերվում է մնացած շնչառական վարակներից։ Միկոպլազմոզային վարակի դեպքում հազը լինում է բավականին երկարատև, կարող է անգամ լավանալուց հետո ամիսներ շարունակ հազը պահպանվել։ Միկոպլազմոզային վարակի ախտորոշումը կատարվում է քիթմպանից քսուկի ՊՇՌ հետազոտությամբ, բավականին արագ թեստավորման եղանակ է, շատ արագ ախտորոշվում է հիվանդությունը, իսկ բակ հետազոտությունը բավականին երկար է տևում, դրա համար էլ ախտորոշման համար այդքան էլ ցանկալի չէ։ Միկոպլազմոզային թոքաբորբը չի դասվում ծանր թոքաբորբերի շարքին, չնայած որ առաջացնում է ատիպիկ թոքաբորբ, բայց ծանր ընթացքով չի ընթանում, շնչառական անբավարարություն հիմնականում չի զարգանում և երեխաների և մեծահասակների մոտ, և ընդհանում է թեթև ընթացքով, այսպես ասած կոչվում են քայլող թոքաբորբեր այդ թոքաբորբերը, ինչ է դա նշանակում, որ մարդու աշխատունակությունը չի նվազում, մարդը կարող է տանել թոքաբորբ, սակայն չզգա դրա առկայության մասին և ընդամենը ռենգենաբանական հետազոտության ժամանակ հայտնաբերվի թոքաբորբը։ Բոլոր շնչառական վարակները երեխաների մոտ մի փոքր ավելի ուշադրության արժանի են, քանի որ երեխաների մոտ շնչառական համակարգի և իմունիտետի ոչ լիարժեք զարգացած լինելու հետևանքով, և բնականաբար երեխաները գանգատներն են վատ նշում, վատ ներկայացնում ծնողներին, և հիմնականում կարող է ուշացած փուլերում դիմել բժշկի, այդ պատճառով է ծանր ընթանում։ Իրականում միկոպլազմոզային թոքաբորբը, նշեցի, որ այդքան էլ ծանր թոքաբորբերի շարքին չի դասվում, և մեծ մաս դեպքերում անգամ տնային պայմաններում բուժումը հնարավոր է ստանալ, հոսպիտալիզացիան պարտադիր չէ։ Շնչառական վարակների գանգատների առկայության դեպքում, եթե այդ գանգատները տևում են 3-4 օրից ավելի և պացիենտները տանը բարձր ջերմում են, պետք չէ զբաղվել տանը ինքնաբուժությամբ, ընտրել ինչ-որ հակաբակտերիալ, հակավիրուսային միջոցներ, որոնք որ նշանակում են պացիենտները իրենց հարազատների խորհրդով կամ այլ մարդկանց խորհրդով, պետք է անհապաղ դիմել բժշկի։ Տարբերվում է մնացած բակտերիալ վարակներից նրանով, որ բակտերիայի կառուցվածքը մի փոքր այլ է մնացած բակտերիաների հետ համեմատած։ Այս բակտերիան չունի բջջապատ, ինչը մեծ մաս բակտերիաները ունեն, և ունի ներբջջային տեղակայում, այդ իսկ պատճառով առաջին շարք հակաբակտերիալ դեղամիջոցները, որոնք որ նշանակվում են բակտերիալ վարակների դեպքում, այս բակտերիայի վրա չեն ազդում։ Հակաբակտերիալ դեղամիջոցների անտեղի օգտագործումը հետագայում կարող է բերել դեղորայքակայունության զարգացման, ինչը ցանկալի չէ մանավանդ այս վարակի դեպքում։ Թոքաբորբերը լինում են վիրուսային, սնկային և բակտերիալ, և ոչ բոլոր թոքաբորբերի դեպքում է անհրաժեշտ հակաբակտերիալ բուժման անցկացումը։ Եթե հիվանդը ընդունվում է թոքաբորբով, իհարկե կատարվում է խորխի հետազոտություն, հարուցիչի անջատում, եթե հարուցիչը անջատվում է, անպայման կատարվում է նաև դեղազգայնության որոշում, իհարկե։